Ես համոզվեցի, որ ին որոշումը գալ հանձնաժողովի նիստին ամբողջովին արդարացվեց։ Նիստը ընթացել է շատ նորմալ պայմաններում, փոխադարձ արգանքի մթնոլորտում և ես շատ ուրախ եմ, որ կարողացել եմ նաև լրացուցիչ տեղեկություններ հայտնել ապրիլյան ռազմական գործողությունների մասին։ Այսինքն կային բաներ, որ ցավոք սրտի ես հնարավորություն չունեմ պատասխանելու դերնից յուրաքանչյուրի հարցին, ոչ թե այն պատճառով, որ շատ գաղտնի բաներ կարող են սփոփել, ոչ, այլ պարզ այն պատճառով, որ դրանք այնքան կարևոր երկարություններ են, որ ոտքի վրա իրար ընդհատելով անհնար է հասնել այն նպատակին, ինչը ես եմ հետապնդում։ Գոնե մեկ ճշտում կարող եք անել։ Իսկ իմ նպատակը շատ պարզ է. հասցնել մեր հանրությանը իրական հավաստի տեղեկություններ ռազմական գործողությունների մասին, որի ընթացքում մենք, ես նկատի ունեմ, զինված ուժերը, քաղաքացիական հասարակությունը, ընդհանրապես մեր հանրությունը հաղթել է տանելով, ինչպես իսկ հաղթելով ոչ միայն մարտի դաշտում, այլ նաև դիվանագիտական։ Դուք հաստատում եք իմ այն պնդումը, որ հնարավոր չէ ոտքի վրա նախագահ հայտարարությունը կպարզաբանեք, միայն դա խնդրում եմ, դուք նշեցիք ֆիլմում հայտնի, որ ոչ թե 800 հեկտար է հայկական կողմը կորցրել, այլ 400, այդ դեպքում ինչու եք դուք ավելի վաղ ասել 800 հեկտարի մասին, միայն սա գոնե պարզաբանեք։ Արտակարգ դրությունը կվերանա, ես մանրամասն, ես խոստանում եմ բոլորին, ցանկացած հարց, տրամաբանական, անտրամաբանական, տեղի, թե անտեղի, եւ ինչքան ժամանակ դուք ցանկանաք, ես հաճույքով կտրամադրեմ։ Շատ լավ, թեմայից ուզում եմ ասել, որ ես նիստի վերջում ի պատասխան հանձնաժողովի նախագահի ես եւս շնորհակալություն եմ հայտնել այս քննարկման համար։ Դավադրությունների վերաբերյալ թեզերի մասին ինչ կասեք, շրջանառվող այդպես հա տեսակետների։ Որ տեղյակ եք եղել։ Ես որևէ կեր չեմ ներքաշվելու այստեղ հարց ու պատասխանի մեջ։ Ուղղակի ասեմ, որ երբեք որևէ պարագայում ես չեմ ղեկավարվել ոչ դավադրությանի տեսություններով, ոչ ենթադրում եմ, որ ամբողջ աշխարհը, այդ թվում մեր դաշնակիցները, մեր գործընկերները դավադրություններ են հիշում հայ ժողովրդի շուրջ, չկա այդպիսի բան, որ մենք ունենք նաև թշնամիներ, ակնհայտ է, բայց մենք ունենք բազմաթիվ բարեկամներ։ Եվ բոլորին էլ խորհուրդ եմ տալիս այդ դավադրությունների տեսություններով չղեկավարվել և այն, ինչ որ լսում եք կամ ընթերցում եք որևէ ինտերնետային էջում կամ կայքում, փորձեք մեկ այլ կայքերից, մեկ այլ ինֆորմացիայի աղբյուրներից դա ստուգել, այնուհետև անել սեփական դրակացություն։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում և նորից խոստանում եմ, ինչքան ժամանակ ցանկանաք, ինչպիսի հարց ցանկանաք, ես բոլոր հարցերին պատասխանում եմ։ Մեր հարցերի մեջ դուք նշել էիք, որ շատ շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, դուք ձեր հրաժարականի տեքստում ասել էիք Նիկոլ Փաշինյանը, ճիշտ էլ ես խալվեցի։ Իրար ընդհանրում, հա։ Պարոն Սարգսյան, ինչ նկատի ունեիք, կխնդրեմ երկու բառով ասեք։ Շատ ներողություն, ես մոռացա ասել, որ մեր այդ հանդիպումը, որի մասին ես ասում եմ, լինելու է բացառապես ապրիլյան ռազմական գործողությունների մասին, այնուհետև
Մեզ քաղաքական հարցեր են լավ հարցացան ասեք։ Բայց 10 տարի մենք հնարավորություն ունեցել ձեզ հարց ուղղելու։ Այնուհետև դուք ես առաջարկելու եմ, որպեսզի դուք այսինքն դահլիճում գտնվող լրագրողները որոշեն, թե մեր հանդիպումը երբ է լինելու եւ որ թեմայով։ Ես պատրաստ եմ լինելու առանձին, եթե դուք դա նպատակը հարմար գտնեք, խոսելու ինչպես բանակցային պրոցեսի մասին, Ղարաբաղի խնդրի մասին, ինչպես տնտեսության մասին, ինչպես կոռուպցիայի մասին, այնպես էլ իհարկե 18 թվականի ապրիլյան իրադարձությունների մասին։ Եվ ես ձեզ խոստանում եմ, չի լինելու հարց, որին ես չեմ պատասխանում։